Թվացյալ երջանկությունից իրականություն տանող ճանապարհին մենք կրկին հանդիպել ենք կիսաբաց լուսամուտներից ներս։ Բարև ձեզ, դուք միացել եք Երկրի TV Մեկ Թոք Շոուին։ Ջեման առաջին անգամ ամուսնացավ, երբ 29 տարեկան էր, իսկ ամուսինը 50. Սակայն ամուսնությունն ավարտվեց համատեղ կյանքը սկսելուց ընդամենը 2 ամիս անց։ Առաջին ամուսնությունից հիմա ամուսինը, որ ուզում էր իմ հետ ամուսնացավ, շահիկը, որ իրան օգներ, իմ աղբերը մի սամորթում, իմ աղբերս բայնիա։ 4 տարի անց հանդիպեց երկրորդ ամուսնուն, Գագիկին, եւ դարձավ նրա 4-րդ կինը։ Կիսուրս է ծանոթացա։ Կիսուրս իր տուղեր ծանոթացրեց, դա ու ամուսնացան։ Դաժե փախել եմ կիսուրից հետ։ Համատեղ ապրած տարիների ընթացքում ծնվեց Ջեմայի եւ Գագիկի դուստրը, սակայն նրա ծնունդով խնդիրները միայն ավելացան։ Պապան ինձ մի անգամ ատեցել է հացի համար։ Ամիսներ առաջ ամուսնությունը ավարտվեց եւ Ջեման դստեր հետ նախընտրեց ապրել փողոցում, քան ժլատ ամուսնու կողքին։ Թե քդիբեր вообще քդիբացավ, միջակ չկար։ Ամուսնությունների բազմաթիվ չհաջողված փորձերի, ժլատ ամուսնու եւ փողոցային կյանքի մասին Երկրի TV Մեկ Թոք Շոուի տաղավարում։ Դրսի կյանքը կիսաբաց լուսամուտներից ներս։ Ջեման այլևս չդիմանալով, ինչպես ինքն է ասում, ժլատ ամուսնուն նախընտրեց ապրել դրսում։ Դիմավորենք Ջեմա Սարգսյանն է մեր տաղավարում։ Բարի երեկո։ Բարի ձեզ։ Համեցեք խնդրեմ։ Ինչպես ստացվեց, որ 28 տարեկան երիտասարդ աղջիկը ամուսնացավ 50 տարեկան տղամարդու հետ։ Կյանքի ելնելով, որ հոգնած էի իմ հայրիկից, որտեղ դաժան բաներ էր անում, ասի, քանի շուտ այդան բրցնեմ, ավելի բան դուս եկավ։ Ինչով էր պայմանավորված նրա նման տեսակ։ Մայրիկից մայրից հետո 91 թվից ես փայել եմ երեխեքին շատ վաղուց, շատ տանջանքով, հարցս էլ էր մի քիչ անառողջ, պայի մեծս էր, ես իրանք չունեի այդ ամեջը խոսա, ես իրանք չունեի այդ ամեջը ամեն ինչ անել, դաժան ուզեցել է, ես էլ էի թայ։ Այսինքն պարզապես փախուստ էր, դաժան իրականություն էր։ Պաղնե պես ավելի դժվար էր։ Իսկ պահել եմ երեխեքին, այսինքն ձեր քույր եղբայրներն էին։ Աղբերները չէ, 2 հատ աղբեր ունեի, պահել եմ մեծսրել է, ասի օգնեմ ինձ, բայց տեսա որ իմ իրանք չունեմ այդ ամեջը խոսալու, ասի փախնեմ պրծնեմ, որ հոգիս ազատվի, ավելի վատ է լավի մաման։ 2 ամիս ընդամենը տվեց, փաստորեն ավելի դաժան էր իրականությունը։ Դաժե մի տարի էլ վարձով է մնացե։ Անդից հետո ես պոլիկլինիկա աշխատեցի, չեմ հիշում ճիշտ ասած որ թվերին, աշխատել եմ 4 տարի, ծանոթացել եմ ես քինը, գնաց Ռուսաստան, աշխատա պոլիկլինիկայում, ես ընդեր սանիտարկայի աշխատում դուսը։ Կիսուրս ընդեղ Շեմուշկա էր ծախում, ես իմ իջեր էր ծախում, տես ծանոթացանք ու ասեց ես մեր տղա ունեմ, պապաս էր արդեն 2007-ին ռակ էր, ամուսնացած, խոսում էինք իրար հետ, ամեն ինչով լավ էր, մահացավ պապաս, մի տարին անցավ, 2008-ին ես ամուսնացա, դաժե սիրելով եմ փախել իրար, կիսուրս է ինձ տարել, ավտոբուսով ենք փախել, իմ ծնունդիս հաջորդ օրը 2021-ին ես փախա, ես իմ Որերորդ տարեդարձներ ձեր, քանի տարեկան էիք լինում։ 39։ Այսինքն 10 տարի մոտավորապես անցել էր առաջին ամուսնությունը։ Հա, 39 տարեկան ամուսնու, 40-ներ աղջկան եմ ունեցել, 40 տարեկան։ Իսկ զբանը ձեր ընտանիքում չեն եղել հարմար պայմաններ, դուք նույնիսկ դրանց պատճառով Հայաստանի տարբեր շրջաններում Արցախում եք որոշել։ Ամեն տեղ գնացել եմ, ինքը ոչ մի տեղ չի հարմարվել, սաղ կյանքը ուրիշի հավատացել են, ինչ չի հավատացել, գնացել եմ Ալաշկերտ, գնացել եմ Քարատակ, դաժե այդ մութ տեղը լուրջ չկա Քարատակում, դաժե ընդեղ են պատվալային հարմնացել, երեխես հիվանդացել է, ամեն տեղ վրա ուջանել եմ գնացել, դաժե ինքն էլ իմա ուջանում է։ Լավ, ի՞նչ է այդ տարիների ընթացքում այդպես կուտակվել, որ դուք հասկացաք, որ ավելի լավ է դրսում, փողոցում ես ծրտին, հիմա նայում եմ ձեր կոշիկներին ու սարսափում եմ, որ դուք գիշերում եք այս վիճակում փողոցում։ Ինչ անեմ, ավելաբա տենցել եմ, կասի իրա կողքին արդեն ամեն ինչից հոգնել եմ։ Եկեք խնդրում եմ իրականությունը հասկանալու համար, նախ եւ առաջ տեսնենք, թե ինչպես է սկինն ապրում դրսում։ Մոտ մի ամիս է դրսում եմ, կա ոչ մի տեղ բարձով
որ վարձի փողը չեմ կարծում, դուրս ու եմ մի ամիսա։ Ես ճարատված երեխուս տվել եմ գիշերօթիկ դպրոց, որ իմ երեխեն դուրսը չմնա։ Որովհետև ես այս տարբեր տեղեր մնացել եմ դուրսը, իմ երեխեն էլ ա մնացել դուրսը, ես չէի ուզում իմ երեխը մնա գիշերօթիկ դպրոց եմ տարել, որ չմնա դուրսը իմ նման։ Մնացել եմ տարբեր տեղեր, տարբեր անկյուններ, տարբեր պայծեզում կամ դուրս եմ կամ հայաթում, լքված շենքերում եմ մնացել։ Ես շաբաթ կիրակի դաշ երեխուս ուզում եմ վերցնել, բայց չգիտեմ շաբաթ կիրակի ես ուր իմ երեխուն տանեմ։ Իմ երեխենին գիրկը քնել ա, ես ինձ նստել եմ, իմ երեխեն գիրկը քնել ա, ինքը մի քիչ պրոբլեմներ ունի, դրա համար չեմ ուզում երեխը ասենք սարտեղը նստի։ Ես հիմա ես այսօր պետք է այս անկյունը պարկեմ, քնեմ, ուրիշտեղ ճանապարհ չունեմ, ասենք ուրիշտեղ չունեմ մնալու։ Ուզում եմ հասկանամ, ինչ պիտի լինի կամ ինչ աստիճան պիտի լինի, որ դուք նախընտրեք ճամփեզրին ապրելը, դրսում մնալը։ Ինքը ասում է, բանը, ես աշխատում եմ, իմ փողերնա, ոչ ախպերը տաբերեմ տալի, ոչ երնումը տաբերեմ տալի, ես աշխատում եմ, կուզես մնա, կուզես էլի գնա։ Այդ է կյանքս։ Լավ, այդ գումարը, որ դուք աշխատում եք կամ որ դուք ուզում եք, որ ձեզ տա, ինչի վրա եք ծախսելու։ Երեխուս վրա, դաժե երեխս ոչ մի բան չունի, դաժե ես ճիշտ եմ խոսանք տեղաշոր չունեմ, որ իմ երեխու մի հատ բերմա կարեմ, գցեմ վրեն։ Բուրդ ունեմ, ամեն ինչ ունեմ, բայց չունեմ, որ գցեմ վրեն։ Ասում եմ 10 տարի, ասում եմ համբերի։ Ես ինչքան համբերեմ։ Լավ, ըստ ձեզ ավելի լավ է չհամբերել, չունենալ նույնիսկ տանիք, որը տնակի գոնե տանիք է, ապրել փողոցում։ Սա տպավորություն է, որ դուք ինչ-որ տեղ ձեր ամուսնուն փորձում եք այսպես ուշքի բերել ծայրահեղ միջոցներով։ Ինքը շատ է իրան փոխել, բայց ինքը ուշքի չի գա։ Լավ, դուք ասում եք ինքը ժլատ է։ Հա, այդպես եք ներկայացնում։ Այո, շատ լա տենցել է։ Դաժե իմ այրոխը ուտելու վրա էլ ա խոսած է, դաժե իմ վրա էլ ա խոսած է։ Սարում էլ ընկել էր ամսի օգոստոսի 1-ից, ես սարից իջել եմ, իրան թողել եմ սարը։ Ուտելու վրա նկատի ունեք ձեզ։ Իրան կարելի ամենից։ Ինքը դե լավաշ էի առնում։ Օրեն գդ, ասենք երեխայա ուզում ա սարում, ի՞նչ պետք ուտի։ Սիրում եմ երեխը, լավաշ դաժե դրա վրա է խոսած, է որ մի կեր, վախտը չի, հետո թոմնա, հետո կուտես, բայց ինքը ուտում էր։ Լավ, տիկին ջեմա, հիմա ըստ ձեզ լուրջ է ավելի լսել այսպես ամուսնու նեղվածությունը ուտելու հետ կապված, թե ապրել փողոցում երեխային հետ պատճառով։ Ավելի լավ փողոցում, քան ստե իր մոտ, արդեն հոգնել եմ, էլ ես չգիտեմ ինչ անեմ։ Իմ երեխեն ա ինձի պահ։ Բայց արդյոք ժլատությունը կարող է մարդուն այդ աստիճան հասցնել։ Դուք հիմա մի բան եք ասում, որ ինձ համար առնվազն անհասկանալի է, որ դուք անում եք ամբողջ երեխայի համար, բայց այս շրջանում ձեր երեխան նույն այդ ձեր քայլի պատճառով հատուկ կարիքներով երեխաների համար նախատեսված դպրոցում է, եւ նույնիսկ ուրբաթ շաբաթ կիրակի օրերը դուք ձեր երեխային չեք կարողանում վերցնել, այսինքն ընդհանրապես չեք տեսնում, որովհետեւ չունեք պայմաններ։ Բա ո՞նց է ստացվում, որ դուք հատուկ երեխայի համար եք անում, բայց այդ երեխայի հետ նույնիսկ չեք էլ տեսնվում։ Ինչ անեմ, էլ վիճակ չկա, ինչ անեմ, գոնե երեխը դուրս չմնա, որ ես կարենամ, չգինեմ ինչ անեմ։ Ինչ եմ աներողություն, իսկ ձեր կենցաղային հոգսերը որտեղ եք դուք հոգում։ Տարբեր տեղերը, նիսկա որ բարի մարդ ա ելել, որ ընդունել ա այսօր, որ մի հատ թամար կա, ինքը թողել ա, որ դեմ անա։ Դուք հիմա չեք աշխատում։ Չէ, պասպորտ չունեմ։ 10 տարիա պասպորտ։ Ես Լարջին Ղարաբաղ գնացի, Ալաշկերտ, այնտեղ գնացի գրանցվա, դաժե ինձ Բակրատն է խապեց, ասես տնից որ ելնես, ես ուզում եի ճիշտը խոսանք, իմ հորական տնից բաժին ուզեի, ասենք որ մնալու տեղ լներ, ինձ Բակրատը խապեց, լավ, Ալաշկերտում ասես գրանցվի, գրանցումի դուս արի գրանցվի, դե քաղաքացիլ ես, որ ես 160,000 գնացի Լարջին ու վերցրի, որ անասնավարկ եկելեմ, անասուն առնեմ։ Ատենց մնաց երեք կարիցա, իմ ամուսինն է մի քիչ այնտեղ ճիշտ դրեց։ Դուք հասկանում եք, որ անձնագիրը իմ մոտնա, բայց ես ընդդեի գրանցում ունեմ, Լարջինում գրանցում ունեմ, իմ անձնագիրը իմ մոտնա, բանկի դեմ։ Ասում եք չունեմ անձնագիր։ Չէ, անցածա, անցած ա, ժակետն անցե, այսինքն չունեք անձնագիր։ Հա, չունեմ, այնտեղ քանի անգամ միլիցիայ մեր մոտ միլիցիայությունն էլ եմ ասել, ասում եք կարա գնաք այնտեղ, ես վիճակ չունեմ գնամ այնտեղ, որ լավ, տիկին ջեմա, դուք նախնական զրույցում ասում էիք, որ պարբերաբար այցելում եք այնուամենայնիվ Գագիկին։ Հա, ճարահատված, որ ես տեղ չունեմ գնալու, ասենք շաբաթ կիրակի, որ իմ երեխուն վերցնում, որ ես տեղ չունեմ գնալու, գնացել եմ անցած
Գիրագել եմ գնացել։ Մեր ներկայությամբ մենք խնդրեցինք ձեզ, որպեսզի կապվեք հերթական անգամ ամուսնուն, ինչպիսին էր հեռախոսազրույցը, ինչ է պատասխանում Գագիկը Ջեմային։ Կպարզենք փոքրիկ դադարից հետո։ Ջեմայի առաջին ամուսնությունը տևեց ընդամենը 2 ամիս, երկրորդ ամուսնությունը ավարտվեց ամիսներ առաջ, սա կիսաբաց լուսամուտներն է, մենք վերադառնում ենք տաղավար։ Տիկին Ջեմա, ինչպես եւ մինչեւ դաթարն էի խոստացել, ներկայացնենք մի տեսանյութ, երբ մենք խնդրեցինք Տիկին Ջեմային մեր ներկայությամբ պարզապես զանգահարել ամուսնուն։ Գագու, տունը ուտելիք կա։ Չէ, Գագու։ Ինչ բերեմ այդպես։ Դու ես եմ ուտելու բաբերին, պապիրոշկա։ Պապիրոշկա պապ։ Պապիրոշի փոխուն եմ, չէ, ինչ բերեմ։ 2 պաշկա։ Ասում պապիրոշիկը պավաս մա 2 պաշկա։ Ինչ առնեմ գա։ Դե ես ինձ եմ նա էլի։ Չուրա կարպասա հանդի։ Դու լսի ինձ չես ուզում, տենաս թե մենակ ուտելու պահով ես ուզում ինձ տենաս։ Դու չայ չա բտանեմ, դու մոմենտով էլ եմ ուզում։ Ուշու միտ կտե տա, ուշ բան չկա հետի։ Ենպա։ Դե էտել ես դու վրես կասկացում, կարաշ չան ես։ Հա, ես պետք է քանդեմ արխիվը։ Արխիվը պետք է քանդեմ, քանի հոգու հետ է։ Մեն դի բթող եմ։ Լսի, քանի հոգու հետ եմ։ Դու լսի, դու չեմ ա ու չհավատացի, որ ես այդ կան բան չեմ կարա անեմ, որտեվ իմ ինքնասիրությունը ինձ մեծ բարձր է։ Ես գիտաս ես ով եմ։ Չէ, հաճիս հանակ եմ անում։ Հանակ չես անում, դու դաժե մի անգամ էլ ես ինձ ասե։ Էլի քաշեցիր, հա, էլի գլխի սարկիր, հա, 2000, հա, 1000-ը տվի ես եկա։ Էլի գլխի սարկելի ներվերը սիա տվի։ Էդ մարդը ճունի փող։ Ասում ես ճունի։ Էլի ի՞նչ անեմ, ես մա ճունի։ Ես ի՞նչ անեմ։ Մայքի ջունի, ինքը մենակ ճորտվելով խոսալով ունի, ինքը ուն ամեն բանի ունի, քո համար ճունի։ Թե մտածել եք կնի գտողը բաժանվի գնացել է քեզի ճունեմ։ Դե ես էլ չգիտեմ։ Խոսակցությունից պարզ է դառնում, որ ձեր հարաբերությունը ձեր ամուսնու հետ այդքան էլ այնպես ինչին ինչպես ներկայացնում եք։ Եթե անգամ նա ինչ-որ տեղ ձեր ասած քծի, այսքը ժլատ է, եթե անգամ ինչ-որ տեղ 5-ը հացից երեխա ինչի ուզում անգամ 1-ը տա, ես դա չզգացի ձեր խոսակցության մեջ։ Հակառակը զգացի, որ դուք շատ լավ եք կարող եք տիրապետել իր այս վիճակին։ Լավ, եթե իրականում ամեն ինչ լավ է, ինչի եք գնում այցելության այդ տղամարդուն, այն էլ հետը ձեր ինչ-որ բան տանում եք։ Ես ուզում եմ իմանալ այդ այն ինքը մենակ սիրում եմ, մենակ իրան տանես ուտելու բանի, ուրիշ բան չի սիրում։ Չէ, մենք հասկացանք, որ ոչ միայն ուտելու բան, այլ նաև Չէ, դա ինքը դասը ստի ձևեր արում, ես իրան ոչ իվան էլ Լավ, ինչի էր խոսակցությունը նաև որոշակի օրեն դեպի դավաճանությունը տանում, որ դուք իրեն դավաճանում եք։ Ինքը միշտ հասկացել ավարը։ Ես իրա 4-րդ կինն եմ ելել, բայց ես կյանքում իրան ես չեմ դավաճան, դա 4-րդ կինը։ Այո, 4-րդ։ Ինչի՞։ Որտեւ ինքը շատ կինա ունեցել Ղարաբաղում, Երևան, մի հատ աղջիկ ընդիցունի, մի տղա ընդիցունի, երկու հատ էլ ուրիշ մի տեղից առը տեսել է, որ հիվանդա։ Տիկին Ջեմա, գիտեք ինչ, ժամանակն է փորձելու հասկանալ, որը որից հետո է, այսօր Ուջանից կիսաբաց լուսամուտների տաղավար եկել է նաև ձեր ամուսինը, Գագիկը, եկեք լսենք Գագիկին էլ։ Բարի երեկո։ Որքան ժամանակ է որ չեք տեսել իրար։ Երևի մի շաբաթ։ Մի շաբաթ։ Որքան հաճախ եք հանդիպում, Գագիկ։ Շաբաթ կիրակի օրերը։ Բոլոր շաբաթ կիրակիները հանդիպում եք։ Նայած շաբաթ կիրակի։ Եթե հիշում եմ, գալիս։ Լավ, ինչի էր ձեր կինը ձեզ հենց հիմա ներկայացնում մի ժլատ անձնավորություն, որը հաշվում է սեփական երեխայի կերածի չափաբաժինը։ Ինքը էտի ստում է։ Ստում է։ Ես աշխատում եմ իմ երեխու համար։ Ճոբանություն եմ անում։ Մենակ ես իմ մասին մտածեմ, ինձ 30,000 դրամն էլ երիկա իմ ծխելու մի կտոր հացը։ Աշխատում եմ իմ երեխու համար։ Լավ, մնացածը ինչքան է, որ Ջեմային տալիս եք, դրանով չի բավարարվում։ Ես ստանում եմ 80,000 դրամ փող։ Այսինքն մնացած 50-ը Ջեմայինն է։ Այսինքն
տանը ուտելիքը։ Դուք եք առնում, թե գումարը տալիս եք Ջեմային։ Փակա ես եմ առնում, փակա Ջեման առնում։ Ես է դաշն եմ ենում Ջեման առնում։ Բա ինչ է հիմա բողոքում։ Ջեման, ես սարում եմ եղե, առանց բանի ֆերմայում ասենք չի հարմարվե, ուզելա դուրս գա ֆերմայում, ֆերմայից դուրս գա, ուրիշ աշխատանք չկա, դե այդ ֆերմայում ասենք գումարայի բարձր է, գումարը բարձր է, ինչ-որ գնացել եմ։ Անգագիկ, դուք հիմա լսում եք ձեր կինի ինչ էր ասում, ճիշտ է։ Դուք հիմա մի պատմություն եք պատմում, որը ոչ մի ձև չի կարելի համադրել այն ամենի հետ, ինչ խոսում ես ձեր կինը։ Ձեր կինը երեխային տարել է գիշերօթիկ հատուկ հաստատություն, նախընտրել է ապրել դրսում մի պարզ պատճառով, որ ասում է դուք ժլատ եք, այնինչ դուք զանգում եք իրար, պարզվում է, հանդիպում եք շաբաթ-կիրակի եւ այլն եւ այլն, ինչի մասն է խոսքը։ Շուտ ասում, ես դաշտից եկել եմ, դաշտից եկել եմ, եկա տեսա աղջիկս մեկ էլ ինքը նստած լավաշ են ուտում, ինքը ճաշը եպի երկու ղազալ, ասում եմ, ինչի՞ ես բան անում, այդ հացը մենակ ուտում, փրտի հացը ճաշի մեջը կերը, բան հասկանես, լավաշը տրել ես, խրշ, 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 վատ բան եմ ասել, վատ բան եմ ասել, այդի նշանակում ուտելու վրա խոսացել եմ քո վրա։ Հերիկա, լսիր, դու որ ասես խոսում ես, քան անգամ այլ է, որ իմ երեխան պատասխանում տեսե, որ լավաշ մի վերցրու մի կեր։ Հաճիճան, դու անտեղ տեղնել ես քո երեխուն ծեծը։ Դու լսիր, անտեղ տեղն չեմ ծեծը, դու ես ծեծը։ Ես քարֆուն, քան անգամ եմ քեզ ասում։ Լավ է, մայ, որտե՞ղ ճարահատված, որտե՞ղ դու իմ երեխուն դավադի տեսարը, որ ես ճղանանամ ծեծը, դու ես շատ ծեծը։ Ես դավադի տանեմ, իշքան քեզի դավադի տանեմ։ Ամեն հարցում։ Դու 10 տարի կյանքս կերա։ Բերան քարֆես։ Վերած բացեմ, չեմ ուզում շատ բան խոսա։ Ես իանը մանամա։ Ու իմերը խունելը շատ բան ասե։ Ասեմ եկալ։ Ասմայն վրա ձեր բարձրսնես օրենքին կդիմեմ։ Լավ կան։ Ես էլ դրա համար ես ասում եմ, դե ոչ ուզում ես արա։ Ինչ եք, ինչ քիչ առաջ ասացիք, ասում եք երեխայի ներկայությամբ կամ երեխային հայոյում է ձեր կինը։ Այո։ Դու շատ ես այո, ասեմ եկալ մեկ ինչ ես ասե։ Ձեր բարձրսնես օրենքին կդիմեմ։ Իրոպե։ Լեզի մի արդարացի։ Լեզի մի արդարացի։ Ասեմ ինչ ես իմերը Մերջի խոսքեր ասե, որ ինչ եմ ասե։ Հարա ես էլ ամանջում եմ, չեմ ուզում։ Եկել է տեղ ասա։ Ասել է։ Ասա։ Ասա։ Ասե։ Որը ես մեղավորը։ Չես փոշմանի։ Չէ, ասա։ Մենը ճիշտ է։ Ճիշտ է։ Բանակամ ես երեք ինչ ասես, ասես մատխաշ հայտնի ասե։ Ամոթ քեզ։ Ամոթ քեզ։ Դե երդում քե գուերը ու դանելը արե։ Քո արածները, քո արածներին վրա է շառանում։ Ստեն, դե երդում քե դանելի տարե։ Դե դանելի շատ է սիրեմ իմ երեխուս, դանելի տարե երդում։ Երեխուս։ Քե շատ է։ Քե լե մենակ ընես քֆուր ես չեմ։ Իրոպե։ Դա մենք երեխայի հետ ենք զրուցել։ Ես առաջարկում եմ ուշադ չի ընդհատում, ձեզ հասկանալու համար գոնե մի կարևոր բառակապակցություն կլսեմ այս երկխոսության մեջ, թե ոչ։ Տեսեք երեխան մեզ հետ ինչ տպավորություններով եւ հիշողություններով կիսվեց։ Մեկ-մեկ էին կռվում իրար հետ պապիրոսի համար։ Պապիրոսի կոֆեի համար կռվում էին պապան։ Պապիրոսի կոֆեին չունենք։ Մամաս հետ կռվում էր ամեն օր։ Շատ վատ բաներ էր ինձ մամային ասում, դրա համար մենք իրար մոտից հեռացանք։ Եկանք ստեղ, ես եկա այս դպրոցում, մաման գնում է աշխատում։ Ուժամ բաներ էր ասում, բայց չեմ կարող ես ձեզ ասեմ։ Բայց ես ասեմ, շատ ամաչում եմ բարերով ասեմ։ Ես էլ պապայից հրաժարվել եմ, էլ իրան չեմ սիրում ու կյանքում էլ չեմ սիրում, չեմ սիրելու։ Ինձ ու մամային տեր քֆուրներ էին, տեր քֆուր էր ասում, վատ բաներ էր ասում, դրա համար մենք հեռացանք իրա մոտից ու էլ կյանքում չենք մտնեն դեղ։ Ոնց կբացատրեք երեխայի խոսքերը։ Էդի սարկաս գործ է։ Ես կարամ ապացուցեմ, որ սարկաս չի։ Ինքը լցել է, երեխայի գլուխը լցել է, իմ մատղաշ երեխեն, իմ մատղաշ երեխեն, այդքան բան իմ կողմից չի տեսել։ Դու սովորացրել ես։ Ո՜վ, արի մերը քենից ինձ սկելացիա։ Դու ում դու մնացել ես այն քինը, այն քինը քո օղիղը լցել է, աչիջ ջան։ Պետք է նիկա պիտի շնորհակալես ու քերոխուն պահել եմ 3 ամիս։ Օղիղը լցել է։ Դու աշխատել ես այդ տան մեջ ու սնունդ ես տարել։ Ի՞նչ։ Չեմ բերել քեզ սնունդ։
Փերել ես։ Այդ դրա ժարբուն։ Լավ, ես ուզում եմ հասկանամ ներեգություն, այս տամոքսի կռիվը ձեզ ուր է տանելու։ Անկեղծ, ուզում եմ հասկանամ, ինչքան կարելի է խոսել ուտելուց։ Ես ոչ չեմ կարծեցի, որ ասում են գործ կա, լավ էլ վարձատրում են, նա չի աշխատում, նա մի քիչ աշխատում, այնպես չի, թե քաղցած են, եւ երեխայի նկատմամբ նման վերաբերմունքը, որը ուղղակի, գիտեք, ինք դա ուղղակի պիղծ վերաբերմունք է, հատկապես հայկական ընտանիքում։ Նա, ես գիտեք, եւ կինն էլ չի հրաժարվում, որ հայ հոյումը, դուք էլ չեք հրաժարվում, ուղղակի դուք վիճում եք, թե ինչ տեսակի հայ հոյանքներ եք օգտագործում։ Ինձ համար նկարագիրը հասկանալու համար պետք է իմանալ, ուրեն ձեր կանայք։ Ես ուզում եմ հասկանալ, ուրեն կանայք եւ նրանց հետ ունեցած ձեր համատեղ երեխաները, ուրեն մնացած 3 կանայք։ Ունեմ մի հատ տղա երեխա, Երևանում եմ մնում։ Որ երրորդ կնոջից է։ 4 տարեկան կեղնի։ 16-14 այդպես։ Չեք շփվում։ Մայրը հետս վիճվում, հա։ Գագիկ, որ երրորդ կնոջից է ձեր երեխան։ Առաջինից։ Ինչի եք բաժանվել նրանից։ Մայրն է հարել։ Ինչի եք բաժանվել կնոջից։ Ինես ստրիպտիզում էր պարում։ Ինչ ստրիպտիզում։ Ես սարն եմ եղել, իմ ընկերները եկան, ասին Գագիկ, ասին մենք կնոջը տեսել են գիշերային ակումբում։ Ես էլ բայց ես բարկացա ընկերոջս վրա, արա ասի ես գիտես դու ինչ հարցով ես մոտիկ անում իմ կնոջ ասին ես։ Ասի չէ, սա ո՞տեն գելետան։ Այսինքն ձեր կինը գիշերները տուն չէր գալիս, դուք չէիք հետաքրքրվում։ Իա մեր ասում էր մերս հիվանդա։ Դե տղուս անունը այդ արսերը երեխես է, թոքաբորբը, ես խառնվում էի, ինչով հոգնեմ, բաման գումր տամ, տալ երեխում բուժիմ։ Այսինքն գնում էր պարզապես ինչ-որ այլ հարցերի համար, բայց իրականում աշխատում էր գիշերային ակումբում։ Այո։ Գնացել ինքներդ եք տեսել։ Հա, ես տեսել եմ ինքը, ոնց է պարում։ Երկրորդ կնոջից ինչի եք բաժանվել։ Անբարական էր ինքը, ես իրեն չեմ ճանաչել, ունեց… Ատես բաց եմ թողել։ Երրորդը ներեգություն բա ինչ պատճառով։ Էպիլեպսիկ հիվանդություն ուներ։ Էպիլեպսիկ։ Այո։ Մի հավատալիմս մենակ ինքնա։ Դե բա ամեն ինչ ստեղծեք հիմքում, որ կարողանաք լավ ապրել։ Իսկ դուք իրան ընդունում եք իսկ կապես որպես կին։ Հա։ Իսկ երեխան ձեր երեխան, հա, ընդունում եք որ ձեր երեխան։ Գլոխը լրիվ կոպիա ես եմ։ Դե լավա գոնե որ մենակ ֆիզիկապես է նման ձեզ։ Բայց մի հատ էսպիսի բան, ինչի է երեխան բա, գիշերօթիկ դպրոցում կամ հատուկ խնամքում։ Իրան սովորացրած նա, պապայի մի լծի։ Այ մարդով ինչ ուզում ա սովորացնի, դու պապան չես, դու ընդունում ես, չէ՞ որ դու պապան ես։ Երեխայա, մամայի ասելով, շատը մամայի մոտ է ապրել։ Դու ինչի մարես։ Ես սարերում եմ եղել։ Իմանալով որ ընդնում է դուք մի հատ դաժով հետաքրքրվում եմ ես երեխա Սաղաթե մերած, քանի անգամ եմ հիվանդանոց պարկե ու փողերով, իմ ախոր փողերով 12001 տվել, դու փող տվիր։ Եմա, դու տենաս իմ ջեբը փող կա, ես չեմ տալու։ Եթե ուրիշ բան, 10 տարի սրախի պաշտպանը։ Ուրիշին եմ նայում։ Այդ մարդը ամիսը գա փող տա։ Դու որ ինձ բարգա բարի։ Եթե մի չա։ Լավ, մի վարկյան հիմա գալի ասել մանավանդ եթե ամբողջը ձեզ վրա։ Ինչի եթե երեխան հատկապես գիշերօթիկում է, դուք չեք աշխատում այնտեղ, որտեղ աշխատել եք մինչ այդ։ Ես աշխատել եմ, ի վիճակի չեմ, ես ի պրոբլեմն ունեմ սիրտը, ես էլ չեմ կարող։ Ֆերմայում աշխատել կարմ չեմ կարմել, վիճակ չունեմ, ես արդեն վիճակ չկա, ես էլ առավել եւս որ առողջական խնդիրներ ունեք, դուք ո՞նց եք փողոցում ապրում, ես դա չեմ կարողանում հասկանամ, Ջեմա ջան, ոչ մի ձև չեմ կարողանում հասկանամ, ինչպիսին է լինի այս ամուսինը։ Ինքն է չի կարող, պայ, անասունա կործրել, սաղ կյանքը ես խաղի դռների պարկ եմ փակի, 400,000-ով, 300,000-ով, խիպտի մերխել է ծուտ, մի միլոն ես խաղի պարկ եմ տվել։ Տիկին Ջեմա, ձեր դուրը գալիս է, որ զոհի կարգավիճակում եք դուք հիմա, ձեզ ներկացնում, մի րոպե կլսեք, դուք չեք ապրելու, չէ այլևս այս տղամարդու հետ։ Ուզում եք ապրել։ Եթե ինքը փոխվի դեպիլավ, եթե չկա, եթե չկա 10 տարի չի փոխվել, շարունակելու եք ապրել։ Կներեք, սահքյանքը ձեզ դուք աշխատել եք, որտեղ է աշխատել, հլա այդ ֆերմայի շեֆերին ասա, քեզանից են բողոքում, եք գագոյց են։ Որտեղ քեզ խափում են, օգտագործում են։ Դու աշխիջել քապուրդ մի քիլո ապտամարը, քուամարը։ Մի հատ եմ խոսում եմ վրեն, դասմես ձեր բարձնես օրենքի դիմեմ։ Ու դու չխոսաս, այ մեղ չկարեմ դու չխոսաս։ Ես քուամարը մարը որ չխոսեմ։
Որը քեզ չի հատու խապեք, աշխատածներն են տվել փողջում, ու՞մ է չեմ կռվի։ Տիկին ջեմա, դիտես պետք է աշխատես, էլ էլ աշխի լավ երևա։ Տիկին ջեմա, կարելի է քո գործը պաշտպանել։ Եթե մտա մասը բարև ձեզ, չէ, իմ այնամեջ չկա էդի։ Եկեք հիմա փոքրիկ դաթար հայտարարենք, որից հետո կփորձենք հասկանալ ի վերջո Ջեմայի եւ Գագիկի առուները կարող են նույն հունով խոսել, թե հետ այսու այլևս ոչ։ Դրսի կյանքը կիսաբաց լուսամուտներից ներս, մենք վերադառնում ենք Տաղավար։ Ես առաջարկում եմ Գագիկ ձեր քրոջը լսել Անահիտին։ Նա ինչ որ շրջան առաջ մեր Տաղավարում է եղել, իհարկե այլ խնդրով, թեման կոչվում էր նույն բախտով։ Ինչն է խնդիրը այս ընտանիքում, փորձում եմ բացատրել մեզ Տիկին Անահիտը։ Միջաբանություն ինչ հետա կապած։ Տղամարդը կնոջից ինչ կդի պահանջի։ Մաքրություն։ Եթե քինը չի կատարում ոչ մի անգամ այդ մաքրությունը, տղամարդը ու միշտ աշուզի մաքուր շոր ուզի։ Եթե տղամարդը գալիս է տուն, քինը բանը չի դեմ տղամարդուն, ամբողջը դնում ու շիտաներն ախոզություն անում, իր տունը կեղտոտ թողնում, մարդու շորը կեղտոտ թողնում, մարդուն ջուր չի տալի, որ լողանա։ Այդ տղամարդը էլ այդ կանոնը ոնց կփայի։ Ու հայոյ անքներով, այլանդակ ձևի հայոյ անքներով, եթե իմ ախպեր, իմ ախպերն է, ճիշտ այս չեմ բաթը պաշտպանում իրան։ Եթե մի տղամարդ է կանում խոսում, ինքը քինը արմատ հալով հայոյ անքներով բանով էլ այդ տղամարդկանց հետ խոսում, ամբողջ գյուղը այս դիախա ծապտալի ջերմայի ամուսնա հայտարարել։ Հələ մենք այսքանից հետո լյասնենք մեր քաղցիկա ոչիշտների հետ գա։ Ինքսա գլուխ առը գնացել ոչ թե իմ ախպերնա իրան լարել։ Ես իրան խղճալով վերել եմ իմ մոտ են պահե, իմ մոտ իրեք երեխալ եսին եմ։ Իմ հայատը սարկել էր մի հատ առթերի տնավաճար, այն իշորերով վաճառում են դեմի սաժուն, այսեն զառել էր իմ հայատը ամբողջությամբ։ Իմ ախտերնա մի հալածապա դյուղը չի, այն էլ մի կարտանի կտավ չի։ Ուղղակի չգիտեմ, երևի հերը մնալ ավելի ճիշտ կլինի իրան։ Իմ ախտերը միշտ էլ ասել ավ ովս դու առավել որ անբարոյական չէ։ Միշտ իմ ախոր բարերն է դա եղել։ Որտեղ ամարտուն դուր կտա քինը անցնելով տաքսիով գնում է յուղի յուղը ասում, ավտոյի պատանը բացում է ամուսին գորմա։ Դագո, էսի որտեղ ամարտը կընթունի։ Ոնց կմեկնաբանեք ձեր տալոճ ասացները։ Ես ինքը իմ հետ չունի, որտեղ ես ինքը ես որ ես իրանից բաժանվա սարից ինքը մահանա բռնումա ոչ իվանը դես բայ ես աղ իր համար եմ արել սա իրանց համար ամեն ինչ դոշ եմ տվել դոշ եմ դրա համար այսօր ես ինձ վատ եմ ինքը հիմա ասում է դու սարից ինձի լավ արի սարավ սարի մեջը թողի սարավ սարու չի թողը ես կարող եք ուշտեի դու ստոված չէ ես իմ երկու մասին մտում ինձ ես եմ խոլոված եմ ուտում դու լես ուտում քանի որ ես ուրեմն սկսենք նրանից որ դու կարաք սոված ելնեք բայց երեխեն պետք է կուշտ ելնի այդ մեկ երկրորդը ձեր տալան ասած խոսքերին դու լսում խոսում եք ես լսում եմ հիմա բարի եղեք դու գլսեք ձեր տալան ասած խոսքերին ես բար առ բար հավատում եմ եթե դուք տաղավարում չլնեք ձեր քֆուրների տարափը կլիներ նաև ստեղ որտեվ ձեր ժարգոնային փողոցային լեքսիկոնով զրույցները ապացուցումա դա Տիկին ջեմա։ Բարոյա հոգեբանական մտնոլորտը շատ վատն է երեխայի։ Երեխան չի կարա նորմալ դաստիարակություն ստանա։ Այն որ կյանքում քդիպ տղամարդուց սարսափելի ոչինչ չկա, դա փաստա։ Դա ապացուցումա ենթակա չի։ Եսա ձեզ չեմ ասում, ես չգիտեմ դուք քծիպեք թե չէ ձեր կինն ալ ներկայացնում։ Բայց նաև որ կինը ցանկացած պարագայում պետք է իր դերում լինի, էտելա փաստ։ Դուք քծիպ չեք, դուք ձեր երեխի համար անում եք ամեն ինչ, դուք ձեր կնոջ համար պատրաստ եք ամեն ինչ, կամ պատրաստ չեք, բայց հանուն երեխայի չեք կանգնի ոչինչի առաջ։ Բայց այսօր ձեր երեխան գիշերօթիկ հաստատությունում է, ձեր կինը գիշերում է դրսում, բայց երբ որ ես նայում եմ ձեր հակու կապին, դուք շատ սոլիդ տեսք ունեք, դուք շատ կոկիկ հագնված ու բավականին նորմալ եկել նստել եք։ Ինչը չեմ կարող ասել ձեր կնոջ առավել եւս ձեր երեխայի համար։ Ես երեխայի թեման ուզում եմ շարունակել, եկեք եւս մեկ անգամ տեսնենք թե մեր աշխատակազմի հետ մերին ինչեր խոսում։ Մենք Պապայ մոտ հաշ չենք ունեցել, սոված ենք մնացել, մամաս չեր կարում աշխատել, իրա պասպորտը չեր կարում դզել, ինչ էր ելել է, մենք չենք կարացել ստեղծենք, ամել է հաց էինք ուտում, պապայն դրեցի սենց դեմը, պապան վեկալեց ինձի ուզում է երկրորդ հարգենք, ուզում էր ինձի կցել ուսամոտից, կարացավ իմ քուրիկ ու
օրկուրը սպահեն, ինձի օրկուրը հանես տարեց ուրիշտեղ, էկ ինձի պապան լուսամոդիր չկցեր ներքև, ես մահանայի տենց, էմ մաման էլ իրանց մերցում, մաման իմ համար ամենակ ապրում, դե չէ իրաս չլինե, իմ համաս մամաս իմա մերանց ներնելու։ Ես ուզեմ երազանք է լավ սովորեմ, ֆիրմա մաշնա ունենամ, գիկը փող ու կանամ ու ծնողին պահեմ, դասատու եմ ուզում դարնամ, բիշեշկոյի չեմ ուզում դարնամ։ Շատ եմ տխրում իմ մամա տարել էր ինձի Վարսավիրանոց, տարել էր Վարսավիրանոց, իմ աման ինձի, ես շատ էի ուզում տխրում, տխրում էի, ուզում էի իմ երկար մազեր տեղը աղջիկները վրեջ չխնդան, ուզում էի լավ տեղ ունենայի ու հարուստ լինեի, է փողոցում չթափառայի ես։ 9 տարեկան աղջիկ երեխա։ Այո, չէ, ես էլ չեմ հավատում, որ 9 տարեկան աղջիկ։ Աղջիկ երեխա, որը ունի մոտավորապես 14-15 տարեկան տղա երեխայի լեքսիկոն, ու ես անկեղծ ասած ձեր գործը դուք ո՞նց եք ապրում, որովհետև դուք սենց էլ պետք է ապրեք, միանշանակ։ Ես մի բան եմ զարմանում, ո՞նց է կինը տնից դուրս եկել, այլ ոչ թե կինը տղամարդուն տնից դուրս անել, որովհետև ես էլ հիմա նայում եմ, չկա այն ընտանիքը, որտեղ կա մի հատ հրեշ ամուսին եւ մի հատ խեղճու կրակին։ Ես այնպես բան չեմ տեսնում, ես տեսնում եմ իրավիճակի տեր կնոջ, որը չգիտես ինչի տնից դուրս է եկել, ավելի կոմֆորտ է իրան զգում, ասենք սարերում եւ լանջերում քնելու, քան իրա տան մեջ քնելու այն տղամարդու մոտ, որ մի հատ փշտանես, մի անգամից ձենը կկտրի։ Դա փաստ է, դա ուրիշ բան չեմ տեսնում, չեմ տես, եւ ես վստահ եմ, որ խոսակցությունների ժամանակ տան ներսում լեքսիկոնը շատ ավելի շռայլ եւ ճոխ Ջեմայի մոտ է ստացվելու, ոչ թե Գագիկի, դա միանշանակ, որովհետեւ Գագիկը հազիվ կես տոնով, ասենք եսիմ կես օկտավայ է կարողանում ջղայնանա մաքսիմում։ Սոնա, մենք խնդրեցինք երեխայի հետ շփվել եւ տալ մեզ եզրակացություն, թե ինչպիսին է մերին։ Երեխան ունի մտավոր խնդիրներ, նա պարզ իր տարիքին համապատասխան հարցերին ուղղակի չէր կարողանում պատասխանել, իսկ այնինչ վերաբերվում է, որ նրա հետ երբևէ չեն զբաղվել, նա չի տեսել մայրական քնքշանք, ընտանիք, հոր դեր, մայրական քնքշանքը շատ եմ իզի։ Գիտեք, երեխան խոսում էր ամբողջովին ձեր բարերով, երեխան խոսում էր ամբողջովին ձեր բարերով, պասպորտի խնդիր էր ինքը ներկայացնում, որը ամբողջովին ձեր լեքսիկոնն է շատ ճիշտ նշված այստեղ։ Տիկին Հասմիկը Բաղդասարյան վերջին 10 օրերին է ծանոթ Ջեմային եւ հենց նա է դիմել կիսաբաց լուսամուտներ տեսնելով փողոցում Ջեմային։ Եկեք լսենք այս կնոջ։ Բարի երեկո, Տիկին Հասմիկ, միշտ պետք է ողջունել ձեր նման մարդկանց այս կյանքում, որոնք կարեկից են ուրիշի խնդիրներին։ Կասեք ինձ, երբ եք առաջին անգամ տեսել Ջեմային, ինչ վիճակում։ Ես Ջեմային մոտավոր մի 10 օր կլինի, որ ճանաչում եմ, ինքը աշխատանքային փնտրտուքների մեջ էր, որտեղ ես աշխատում եմ, մոտեցել էր ընտեղ էլ, աշխատանք էր ուզում, դա իրա վիճակը, երեխան էլ հետը, վիճակը տեսնելով բնական է, ուղղակի հետաքրքիր էր, որ ինքը որտեղ է մնում, դե հարցերը, որ հետաքրքրում է մարդում, նո երեխու վիճակն էլ առավել եւս։ Տեսել եք երեխային։ Ահա, տեսել եմ։ Երեխային սնունդ եմ տվել, կերելա, այդ իրա վիճակը ինձ շատ հուզեց, իրա երեխու վերցնելը, ուտելա ձևը, ես էլ միայնակ մայր եմ, ինքս պահում եմ աղջիկ երեխա, մենակ։ Իսկ մորու աղջկա կապը ամուր է։ Հա, շատ ամուր է, նու երեխային ես մի քանի անգամ եմ տեսել իրա հետ, այդ մի քանի անգամ, որ եկել է սնունդ եմ տվել, երեխուն օգնել եմ, գնացել եմ գիշերօթիկ իրա դպրոցը, իրա դասղեկի հետ եմ զրուցել, շատ հետաքրքրվել։ Իրականում Ջեմայի ամբողջ խնդիրը ամուսնու ժլատ լինելն է եւ սնունդը հաշվելը։ Իրանց խնդիրները ես չգիտեմ, ինձ այդքանը կարելի ասել չի էլ հետաքրքրում, այն որ պետք է այդ երեխան փողոցում չմնա, այդ է ինձ ամենաշատը հուզում, ես շատ շահագրգռվեցի, ես էլ ունեմ այդ երեխան, դիմացը ու խնդրել եմ, զանգել եմ իմ հեռախոսով, ինքը միջոցներ չունեմ, ես չունեմ, ես չունեմ, այդ իրա պրոբլեմներն է։ Երեխան փողոցում է մնացել, դպրոցում զանգում եմ, դասղեկի հետ խոսում եմ, ասում է, հա, երեխան ինձ էլ պատմեց, որ դրսում են իրան քնել։
պայմաններից նաև եղել է ոչիլ մազերը կտրել են երեխայի հիմա իմացաք էս մասին հիմա դուք ինչ եք անել որ ձեր երեխան դրսում չքնի որ դե ես ընդեղ եմ իհարկե Բա ոնց է ստացվում, որ մինչև ես դուք ոչ մի տեղ էիք անիսնել։ Գագիկ, ոնց է ստացվում, որ դուք սարում իբրև գործ էիք անում, ձեր երեխայի մասին մտածում է օտարկին, որը խոսում է ջերմությամբ, զանգում հետաքրքրվում է, սեփական ժամանակն է դնում, միջոցներ է ծախսում, դուք հանգիստ ստացած լսում եք։ Իհարկե, կանկուբա վերևից իջի է։ Ասում եմ, միաթոս դուք չեք հասկանում, հավանաբար մենք ինչ ենք արցնում։ Եկաք, տեսակ չկա, բո երկուսն էլ հերախոս ունեք, մենք արդեն հաղորդման սկզբում կարողացանք համոզվել։ Չզանգեցիր, ասես, «Էս ուր այ կնիկ»։ Ասել է։ Ղեկավարսել է ասել։ Բա դե չգնացիր երեխային վերցնես, ասես, երեխան չպտի փողոցում լինի, որովհետև ես այդ երեխայի հայրն եմ։ Հարգելիներս, ինչքան ուզում եք դուք Գագիկին ներշնչեք հայրության զգացողություն։ Նմանատիպ տղամարդիկ միամիտ ավտոմատ ունենում են զավակներ եւ իրենց բնավորությունը չի կարող ոչ մի բան ապահովել։ Այդ երեխայի համար նա իներտ է, անտարբեր է։ Ես դիմում եմ ձեզ որպես մայր։ Յուրաքանչյուր ընտանիքում կինը, մայրը շատ մեծ դերակատարություն ունի։ Դուք պետք է ամեն ինչ մոռանաք, ինչ վերաբերում է ձեր ամուսնուն։ Հանուն երեխայի միայն վերադառնաք տանիք ունենալու համար։ Չի կարելի երեխայի հետ դռնե դուրս ոչ ոք ձեզ չի տա։ Մանավանդ որ այդ տանիքը կիսելու հարցում նրանք խնդիր չունեն, ամուսինը սարում է։ Այո, դուք մոռացեք ձեր բոլոր այս հարաբերությունը ոչ մեկին իրավ չի հետաքրքրում։ Հանուն երեխայի գնացեք, մտեք այդ տուն եւ արեք ամեն ինչ, որ այդ երեխան այսպես մեծ-մեծ չխոսի, այլ զբաղվի իրեն ուսումով, իրեն մանկությունով։ Հիմա եւս մեկ դաթար մեր եթերում, որից հետո մենք փորձենք հասկանալ այս զույգից յուրաքանչյուրը ինչ է պահանջում դիմացինից։ Դրսի կյանքը կիսաբաց լուսամուտներից ներս վերադառնալով տաղավար հիշեցնում ենք ձեզ, որ դուք էլ կարող եք օգտակար լինել կիսաբաց լուսամուտներում հայտնված ընտանիքներին կատարելով առցանց նվիրատվություն։ Այսինքն մեր պաշտոնական կայք Երակի WFRF.am, կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամ Հայաստան եւ Family Rescue Fund Միացյալ Նահանգներ։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք միասին մենք կարող ենք ավելին։ Ջեմա, կոնկրետ հարցից խնդրում եմ պատասխանեք։ Ինչ եք պահանջում դուք ամուսնուց։ Ես պահանջում եմ, որ ասենք, ես ինչ որ ասում եմ, ինքը ասում է վախտը չի, Հոշիվանի վախտը չի, համբերի, դու ես աշխատանք եմ աշխատում եմ, կուզես աշխատի։ Սկսի ուշադրություն դարձնել ձեր կարիքներին եւ պահանջներին։ Հա, համաձայն եմ, ես ուզում եմ իմ երեխան ամեն ինչ ապահով չեմ, ասում շատ բան եմ ուզում, գոնե մի քիչ, որ իմ երեխան կարինա այդ ամեն ինչ ունենա։ Գագիկ, դուք ինչ եք պահանջում կնոջից։ Բնդությունը իր մոտի վերանա։ Ես այդ իմենա կաֆե, մնացածը նորմալ է։ Որ ես ինչով անեմ, որ ինձ ոչիվան չի տալի առնելու։ Բնդությանը Լավ, եկեք հարցադրում ուրիշ ձև անենք։ Այդ որ ոչիվան չի տալի։ Ինչպես ենք անում, որպեսզի ձեր երեխան ունենա մանկություն։ Դուք ո՞նց եք դա պատկերացնում, Գագիկ։ Ես իմ երեխան ինչ կանեմ։ Ուզում եմ իմ երեխան լավ երեխա։ Ինչ եք դուք անում դրա համար։ Պատրաստ եք փոխվելու։ Ոչ թե հանուն կնոջ, այլ հանուն երեխայի։ Ես ոնց կար մտածեմ նամ, ինքը պետք է փոխի։ Ես մարզանքում ասում եմ, որ դու ես տալի փնտրության համար ինչ ճանը։ Փոխանակասի երեխուն բեր, ես 10 օրա չեմ տես երեխուս։ Ասում ես սիգարետ բեր, մեկ էլ այն մոմենտը։ Հարգելի՛ս ես մարդի իրա մյուս երեխայի տարիքը չգիտի ինչի մասին է խոսքը։ Հիմա դուք եկել եք ամորֆ մարմնին հարցեր եք տալիս, ախր ինքը վիճակի չի այդքան, ինչ որ բանի պատասխանելու, հա իր համար նույնիսկ բնազդային պահանջմունքներ չկան, ես չգիտեմ ի՞նչ պահանջմունքով է ուղղորդվում կամ ի՞նչ մոտիվացիա ունի կյանքում ապրելու, ու եթե ասենք այս տղամարդը, բայց ամենայն դեպս իրան պետքա ուղղակի ասել էս արա ու վերջ, պետք չի իրան հարցնել կամ լուծումների, որովհետև չնայած մի կողմից երեցեք Արկադի, հիմնականում երբ խոսքը գնում է ընտանիքի եւ կենցաղի մասին,
չափազանցված չլինի, բայց այդպես էլ պետք է լինի։ Ինչ էինք մենք ուզում, որ այս տղամարդը ի պատասխան այդ կնոջ հայհոյանքին կամ նման վերաբերմունքին երեխայի նկատմամբ ինքն էլ նույնը աներ։ Նկատեք, որ մենք բռնության մասին որպես այդպեսին չենք խոսում միմյանց նկատմամբ, բայց խոսում ենք բռնության մասին երեխայի նկատմամբ, եւ նրանք չեն էլ ժխտում դա։ Եվ երբ կինը, ով եկել է օգնության, իր երեխային էլ մենակ մեծացնելով, մտածում է հասկանալու, որ վերջ, ոչինչ չկա անելու, երեխայի խնդիր ունեն։ Չէ, Նարե ջան, մենք ընդամենը ուզում ենք գոնե այս մարդը գիտակցի, ինչ բան է երեխան, ինչ բան է պատասխանատվություն եւ ինչ պետք է անել երեխայի համար։ Սարերում ապրում է եւ սարերում աշխատողի համար նա ունի բավականին նորմալ, ադեկվատ եւ կոկիկ տեսք, ինքը գումարը բերում է, կինը պետք է այդ ճաշը եփի, երեխայով զբաղվի։ Գիշերօթիկ դպրոցը դա հո դատապարտում չի, դա շատ լավ է նման երեխաների համար, ովքեր ունեն հատուկ զարգացման կարիք։ Երեխան մի նախադասություն հնչեցրեց տեսանյութում, նա ասաց, ես չեմ սիրում պապային եւ չեմ էլ ուզում ընդունել։ Քարը նստած լիներ ձեր փոխարեն, երևի կճաքեր Գագիկ։ Ես ուրիշ խոսք չունեմ ձեր մասին ասելու։ Պատասխանատվության զգացողություն միթե չարտնացավ այդ վարկյանին ձեր մեջ։ Ինչ է կնոջը ցույց տալիս։ Ինքնա սարքել էս ամեն ինչը։ Երեխան դրթել է։ Տիկին ջեմա, դուք հանուն երեխայի, գուցե վերադառնաք այդ տուն, չկիսեք ամուսնական պարտականությունները, բայց ունենաք գոնե տանիք, էդ էլ չեք ուզում։ Իսկ իրենք ուզում են նայ ամուսնական պարտականությունները եւ սնունդը կիսեն, եւ տանիք ստանան այլ տեղից, որովհետեւ նրանք կարող են այստեղ իրական բախում չկա։ Ընկերներ, իրական բախումը մենք տեսել ենք, եւ բնականաբար փառք Աստծո, մեր պետությունը, որ այսօր շատ դժվարին ճանապարհին է, մեծավ մասամբ կիսապես լուսամուտներն են նպաստել դրա լավացմանը, գոյացմանն ու զարգացմանը։ Եվ մենք պետք է հասկանանք, որ այստեղ իրական բախում չկա, եւ դուժողը մեկն է՝ երեխան։ Այո, ամբողջությունն է, որ տեսեք, Տիկին Հասմիկը կողքի 10 օրվա ծանոթին արդեն ընկերուն ու բարին է կամ ասում է, «Ջեմա, ասա վերջապես ինչ ես ուզում»։ Ես իմ երեխաս ուրիշի աչքերին չտնա, ես ուզի են ուն, ես չեմ կարամ ապավ, ես Էլյանն ասեմ, ասում վախտը չի։ Ինչի վախտնա։ Ո՞վ պիտի ապահովի։ Բա երեխայը բերեք, ես ուզել եմ պահկել եմ պահի, այլ ո՞վ պատասխանը։ Երկուսը դել ծնող եք, ո՞վ պիտի ձեր երեխուն պահի։ Մենք։ Բա ի՞նչ ես պահում։ Պահում եմ։ Խիքո երեխեն դուրսը պիտի լինի։ Ես դեռ բարով խիակել եմ փողոցը։ Մի շափա քո երեխեն հիմա որտեղ է մնում։ Փողոցը խիակել։ Այդ ձեր խնդիրն է։ Դե ուրեմն ես ձեր խնդիրն եմ։ Գնա քո երեխուն այդ անասուններին տող, գնա երեխուդ։ Վերցրա տարկոմը։ Ես ասել եմ գնա փողոցը քնի։ Գնա քո երեխուն, վերցրա տարկո կտանի դա։ Բայց չեք էլ ասում ես դա։ Հենա, իմ երեխեն։ Ի՞նչ է հենա։ Այն երեխա իմ ասելա։ Ո՞վ է սովորացրել։ Այս մարդիկ բացարձակ ոչ մի քայլ չեն անելու, նաև հետագայում իրանց երեխայի բարեկեցության համար։ Այս մարդը ընտանիքի նկատմամբ պատասխանատվության զգացում չի զգում, կներեք Գագիկ, բայց ես դա եմ զգում։ Ձեզ Կին արարածը պետքա ոչ թե ընտանիքի ջերմության համար, ձեզ կինը պետքա մի բանի համար։ Անանասումները շփվել են անասնական։ Հասկացաք ես ինչ եմ ասում, մենք երկուսը տղամարդ ենք։ Ինքը ուզեց, ինքը գնաց, ինքը արեց, բա դու էլ ուզի, դու էլ գնա հետ բեր երեխիդ ոչ թե կնոջդ։ Քեզ համար միևնույնն է, դու չգիտես քո երեխեն 14 տարեկան թե 16 տարեկան, քեզ հետաքրքիր չի։ Ինչ օրենքով չունե վախացնելու։ Ինչ օրենքով, դու դիմի այդ օրենքին։ Ինչ ես անում որ օրենքով, որ դու գնաս քո երեխին դեր կանգնես, օրենքը քեզ ինչ է անելու։ Բայց դու քեզ վախեմ, հիմա ես քեզ վախացնում եմ օրենքով։ Քեզ վախեմ, ես հաղորդում տամ, որ չարամտորեն խուսափմես քո երեխին պահելուց։ Որ դու քու սեքսուալ բնազդի պատճառով կյանքեր ես կորցանում։ Քեզ մտածում այդ մասին։ Ջեմա, Գագիկ, այն անտարբերությունը, որը դուք ունեք առաջին հերթին ձեր կյանքի հանդեպ, տարածվում է ձեր շրջապատում բոլորի վրա։ Դուք եթե այնուամենայնիվ ցանկություն ունեք ընտանիք ունենալու, ընտանիք ոչ թե կին ու հետսեռական կյանք են ունենում, արդյունքում էլ երեխա, շատ լուրջ քայլեր պիտի անեք։ Եվ հիշեք, որ անտարբեր մարդիկ չկան ձեր շուրջը, բոլորը ի ուրախություն մեզ, բոլորը սրտացավ են։ Առողջ ու երջանիկ եղեք այսօրվա համար այսքանը, սա կիսաբաց լուսամուտներն էր, եթե դուք էլ ունեք հարցեր, որոնց պատասխաններ եք փնտրում, եկեք դա անենք միասին, կհանդիպենք, ցտեսություն։
Կիսաբաց լուսամուտների YouTube-ի ալիքը աշխատում է ձեզ համար, եթե առաջինն եք ուզում տեսնել բոլոր տեսանյութերը, սեղմեք այ այստեղ, բաժանորդագրվեք սեղմելով այստեղ։